Հայաստանում ընթանում են Ազգային ժողովի հերթական ընտրությունները։ Ընտրախախտումների վերաբերյալ ահազանգերը բազմաթիվ են։ Այսպես, բաց քվեարկության փորձեր են եղել 3/13 ընտրատեղամասում։ Ալավերդի խոշորացված համայնքի Մեծ Այրում բնակավայրի 24/37 ընտրատեղամասում ոստիկանության ծառայողը գտնվել է քվեարկության սենյակում մինչ 8:00-ն։ 35/7 ընտրատեղամասում ՔՊ վստահված անձը ներկայացել է քարտեզի կրծքանշանով։ Գորիս քաղաքի 34/03 ընտրատեղամասում ՔՊ-ի լուսանկարում պատկերված ներկայացուցիչը մոտեցել է թիվ 3 քվեաթերթիկն ընտրած քաղաքացուն և հորդորել փոխել իր ընտրությունը։ 15/21 ընտրատեղամասում քվեարկությունն իրականացվել է ոչ թե ընտրողի, այլ նրա հարազատի կողմից։ Վանաձորի 23/11 ու 23/12 տեղամասերում նույն անձը զինվորական համազգեստով քվեարկել է երկու անգամ։ Քվեարկության գաղտնիության խախտում 8/11 ընտրատեղամասում, բաց քվեարկության դեպք 8/14 ընտրատեղամասում։ 23/42 տեղամասում ընտրողը քվեախցիկում նկարել է քվեարկության ընթացքը։ Վարդենիկի գյուղապետն էլ ուղղորդել է մարդկանց դեպի քվեարկություն։ Բաժանորդագրվեք Արմաթ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։